Հարգելի գործընկերներ, ուղղակի մեր երկու գործընկերների մտքերդ եմ կապացուցում երկու բառասը։ Անհասկանալի վիճակը շատ տեսքա մեջտությամբ խոսալ, հազար մարդ կրճատենք, ենքոմ դնենք, հազար մարդ ենքոմ դնենք, մոտեցումը, որ լրիվ անհասկանալի է։ Այսօր խոսում ենք ներքին մրցակցության մասին, թե արտաքին ուժից բերված մի հատ ինչ-որ մրցակցություն ներքինին ինչ-որ չհասկանալի պատկեր ստեղծի։ Այսօր մենք պետք է մտածենք, հակառակը հասկանանք, ոնց տեղական պատմությունը մրցակցություն մտցնենք, բայց մենք չհասկանում, երրորդ ուժ մի հատ արիստ է մեր տեղականին հասկանանք, ինչ ես անում, հետո կորոշենք։ Ու մի մենք գործընկերը ասած բառի վրա եմ զարնում, 400 հոգի փակենք, հարցը դա մոտեցում չի։ Այսօր ամեն մի հատ աշխատաուժի համար պետք է կռիվտանք, որ հասկանանք մեր ընտանիքներն են, աշխատ մեր ընտանիքը, ի՞նչ կապ ունի, ժողովուրդը մեր է, չի։ Մեր ժողովուրդը մեր ընտանիքը, մարդը աշխատում, ասում ենք չէ, դու մի աշխատի եմ։ Այդ աշխատ, ես հետարքիրը կուզել եմ իմանել, ձեր կոմից որև մի անգամ գոնե աշխատատեղ ստեղծվել է, որ կամ հեշտությամբ ասվում է։ Իմ խնդրանքն է, որպեսզի ճիշտ մոտեցում ունենանք, տեղական արտադրությունը մեր համար կարևոր նշանակություն ունի, նամանավատ աշխատատեղը։ Ես կխնդրի աշխատատեղերի մասով ընդհանրապես ձեր մոտեցում չլինի, հակառակը պետք է հասկանանք, ոչ թե զարգանա, շատանա։ Մի անգամ դնում ենք միտքը նրա մասին, որ հակենք, ջարդենք, ստեղծած բաների վրա այդ ո՞նց բաներ անում։ Հլա այդ խոսենք, հլա ո՞նց ավելացնենք, ո՞նց ուժեղացնենք։ Ես իմ մտքերը մի քիչ ճիշտ երևի արտահայտվա, ճիշտ հասկացանք այդ մասը, որովհետև պետք է հասկանանք շատ կարևոր է այսօր, հասկանալի է, անդեիժա մոմե պահա ստացվե, ցեմենտ եկեր, ես չգիտեմ ատի ինչ շահադիտական բանել կա պարսկական ցեմենտի ներկրում է Հայաստան, իմ կարծիքով ընդհանրապես ոչ մի ներկրում է չպետի Հայաստան ներկրվի, որովհետև տեղական արտադրության մեջ մրցակցություն պետի ստեղծվի։ Տեղական արտադրողները իրար մեջ պետի մրցակցեն, ոչ թե արտաքին ուժից բերվի, չգիտեմ ինչ շահադիտական առումներով մրցակցություն։ Բարոնախարարը արտահայտում ասում է, այժմ նստել է այդ ամեն ինչ, ասում ենք ոչինչ, թող գա հավասար պայմաններում ստեղծվի, ասիք ինչը, քանդում ենք, ինչը, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Դալեկյան, հաջորդ ելույթի համար Ծովինար Վարդանյան, պատրաստվի Եղիշե Սողոմոնյան։ Շնորհակալություն, այ հարց հնչեց, երբևէ աշխատատեղ ստեղծվելա, այո ստեղծվելա, և ես ինքս աշխատել եմ արտադրության մեջ, որտեղ աշխատատեղ էր կային, բայց ես հստակ տիրատում էի, ինչ եմ արտադրում, և ովքեր կարող են լինել իմ մրցակիցները, և ինձ մոտ այստեղ հարցածակում նաև ինչով էր այդքան վստահ, հա, այսինքն ես, որ մենք ասում ենք, ես միանշանակ կողմ եմ, որ ինչ որ ժամկետով պետք է տրվի, որտեղ այո տեղական արտադրությունը պետք է պահել, բայց այդ ժամկետը պետք է լինի հստակ, այսինքն պետք է ֆիքսել հենց հիմա ինչ վիճակում են այդ արտադրությունները, ինչ արտադրողականություն ունեն և որն է իրանց իրական ինքնարժեքը, և այդ ժամկետում կարծում եմ արտադրողը ինքը հստակ պիտի տիրապետի իր վիճակին, այսինքն ինչ պիտի փոփոխի, ինչ տեխնոլոգիական հագեցվածություն, ինչ փոխի և ինչ արդյունքի կգա և որքան ժամկետում, այդ այդքան դժվար չի, եթե մարդը այդքան արտադրելը պիտի դրանից տեղյակ լինի, և արդյոք կտա դա իրականում վերջում մրցունակ գին, որպեսզի կարողանա, չգիտեմ, ներկրված արտադրանքի հետ մրցակցել։ Իսկ ինչ վերաբերում է, որ ասում եք մեր ընտանիքները չեն, այդ սպառողները, որոնք վճարելու են նույնիսկ այս ժամներեղություն, ես գիտեմ դուք ում մասն եք խոսում, դուք աշխատատեղերի մասն էիք խոսում, ես էլ կարող եմ հակադարձել և ասել, որ բոլոր են մարդիկ, ովքեր այս ընթացքում, նույնիսկ եթե մենք պաշտպանելով տեղական արտադրողին թույլ տանք նրան թանկ վաճառել այդ նույն ապրանքը, այդ նույն սպառողները նույն մեր ընտանիքի անդամներն են և նույն քաղաքացիները։ Այսօր այստեղ երկողմանի պետք է նայել հարցին։